Նրբագեղությունն ու գեղեցկությունը չեն կարող տարանջատված լինել առողջությունից։ Այսպես է դեռևս մեր թվարկությունից առաջ արտահայտվել Ցիցերոնը։ Ողջույն, ես Սվետլանա Բոսնոյանն եմ, դուք դիտում եք Ladies First հեռուստաշոուն։ Ապացուցված է, որ մեր առողջությունը շուրջ 20%-ով պայմանավորված է ժառանգականությամբ, այսինքն ծնողներից ստացած գեներով։ Շուրջ 20%-ով արտաքին միջավայրի, այդ թվում օդի, ջրի, հողի, կլիմայի, ռադիացիայի եւ այլ բնական գործոնների, սոցիալական եւ տնտեսական պայմանների ազդեցությամբ։ Ընդամենը 10%-ով կախված է առողջապահական համակարգի գործունեությունից, օրինակ բժշկական ծառայություններից։ Իսկ ամենամեծ մասնաբաժինը, շուրջ 50%-ը, կազմում է մարդու կենսակերպը։ Կենսակերպը ներառում է այն ամենը, ինչ մենք սովորաբար անում ենք առօրյայում եւ ինչը ազդում է մեր առողջության վրա։ Սննդակարգը, ֆիզիկական ակտիվությունը, ծխախոտի եւ թմրամիջոցների օգտագործումը, ռիսկային, այդ թվում սեռական վարքագիծը, աշխատանքի, քնի եւ հանգստի ռեժիմը եւ այլն։ Իզուր չէ, որ այսօրվա թողարկումը սկսեցի առողջության եւ գեղեցկության փոխկապակցվածության մասին ասույթից։ Իմ տաղավարում շուտով հյուրընկալվելու են հենց այդ բնագավառում մասնագիտացված եւ ճանաչված երկու շատ հետաքրքիր զրուցակիցներ, ում հետ կբացահայտենք առողջությանը հետևելու մի քանի մեթոդներ, ինչպես նաեւ կանացի անսպառ հմայքի գաղտնիքներ։ Իսկ մինչ իմ առաջին հյուրը կլինի տաղավարում, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ արտաքին տեսքի համար My Salon գեղեցկության սրահին, որտեղ աշխատում են քաղաքի լավագույն մասնագետները։ Ինչպես նաև շնորհակալություն իմ գործընկերներին, InStyle Boutique, 7Q Spa եւ The Guardian of Health Clinic-ը։ Ընտանիքը դա աշխարի ամենաանձնական բանն է, որը իմն է եւ ես չեմ ուզում կիսել ոչ մեկի հետ։ Իհարկե ես կուզեի, որ մարդիկ դիմեին այն շրջանում, երբ դեռ ընդհանեն ուզում ենք անխարգելել, բայց ցավոք սրտի մարդիկ դիմում են, երբ որ արդեն ունեն որոշակի լուրջ առողջական խնդիրներ։ Are you lactose intolerant, gluten intolerant? Are you allergic to certain food? Or maybe you're having a hard time to absorb any particular vitamin? Well, with the help of our partner laboratories and state-of-the-art equipments, we do the most advanced tests to analyze your blood and saliva samples to find out your deficiencies and imbalances, food allergies and herbal intolerances, DNA variants and genetic predispositions, physical potential and injury risks, blood type and secretion status, as well as body composition and genetic archetype. We offer these latest tests to help us to get an accurate individual profile to come up with your customized nutrition, as well as with your customized herbal and healing plan. With all natural and holistic approach, based on the crucial information of your test reports, we provide a custom-made protocols to facilitate detoxification and self-healing of your body on the deepest level possible. All of these test reports can provide us decisive information and influence our recommendations related to your weight management, allergies, eating habits, nutrient metabolism, supplementation, as well as fitness performance, exercise, and lifestyle. Our recommendations are coming from the most current evidence-based scientific research that has been published in peer-reviewed journals and reviewed by the team of world-renowned experts in the field of nutrigenomics. Nutrigenomics is the science that applies genomic information and advanced technologies to uncover the relationship between genes, nutrition, and human health. The term nutrigenomics refers to both the study of how the food, beverages, and supplements we consume affects our genes, and how our genes can influence our body's response to what we eat. The variations in our genes make us unique from one another. Therefore, genetic variation determines not only the color of our eyes and hair, but how we metabolize and utilize the nutrients we ingest.
ոճի իդեալական արտահայտում։ Դուք դիտում եք Ladies First-ը, իսկ իմ հյուրը արդեն տաղավարում է շտապեմ ձեզ ներկայացնել սննդաբան, բնաբուժ Մարատ Հայրապետյանին, դոկտոր Մարկ Հայ, ողջույն։ Ողջույն։ Շատ ուրախ եմ հրավերս ընդունելու համար եւ սա հիանալի առիթ է իմ հեռուստադիտողին տեղեկացված պահել, թե ինչպես կարելի է ճիշտ ձևով հետևել առողջ ապրելակերպին։ Շնորհակալ եմ ինձ հրավիրելու համար, սիրով պատրաստ եմ կիսվել իմ գիտելիքներով։ Քանի որ իմ տաղավարում նախ կան I can ladies first, ուստի մենք բնականաբար միշտ քննարկում ենք հարցեր, որոնք որ հուզում են կանանց։ Շատ հետաքրքրի է, դոկտոր, որպես մասնագետ, դուք նկատել եք հայ կանայք, հատկապես Կալիֆոռնիայում բնակվող հայ կանայք, որքանով են հետևում առողջ ապրելակերպին եւ ինչքանով են տեղեկացված առհասարակ նորագույն մեթոդներին։ Ես կարծում եմ մեր օրերում կանայք ոչ միայն Կալիֆոռնիայում, Միացյալ Նահանգներում, այլև ողջ աշխարհում ավելի շատ են հետևում իրենց առողջությանը, համենայն դեպս իրենց արտաքին տեսքին հետևում են շատ։ Ես կուզեի, որ այդ հետևելը պայմանավորված լիներ նաև ներքին առողջությամբ, ոչ միայն արտաքին գեղեցկությամբ, հասկանալով, որ թերևս ներքին գեղեցկությունն է ամենա փայլուն կերպով արտահայտվում արտաքին գեղեցկության մեջ։ Այսինքն, եթե մարդ ուզում է իսկապես երևալ գեղեցիկ, նա պիտի լինի նաև առողջ, ոչ միայն փորձի քողարկել, սքողել, շղարշել իրականություն գոյություն ունեցող խնդիրները գեղեցիկ մեյքափի տակ կամ գեղեցիկ վարսահարդարման տակ կամ գեղեցիկ հագուստի տակ։ Այսինքն, իսկապես խորքային իմաստով զբաղվել առողջությամբ այսօր շատ կարևոր եւ Կալիֆոռնիայում մասնավորապես այն շատ հեշտ է։ Թե եղանակն է տրամադրող, թե միջոցներն են հասանելի, որպեսզի մարդը կարողանա հեշտությամբ զբաղվել իր առողջությամբ։ Ինչպես ասում են, ցանկությունը պետք։ Ահա։ Իսկապես շատ ճիշտ նկատեցիք, դոկտոր, փոքրիկ անգամ ներքին առողջական խնդիրը միանգամից կարող է արտահայտվել մաշկի վրա, նույնիսկ աչքերի տակ կարող են առաջանալ շրջանաձև հետքեր եւ այլն, որոնք որ բնականաբար ուղիղ ձևով այսպես պարտվում են կանացի գեղեցկության ու ստի շատ կարեւոր է, որպես ինչքան հնարավոր ավելի տեղեկացված լինեք սիրելի աղջիկներ եւ կանայք եւ հետեւեք ձեր առողջությանը եւ առողջ ապրելակերպին։ Ես ինքս ունեմ բազմաթիվ մաշկաբան ընկերներ, չեմ ուզում հակադրվել մաշկաբանությանը, բայց միևնույն ժամանակ ոչ միայն կարծում եմ, այլև խորապես համոզված եմ, որ երբ որ մարդը ունի մաշկային խնդիրներ, ոչ թե պետք է այն քողարկել, ինչպես նորից ասացի, թանկարժեք կրեմներով կամ քսուկներով կամ լոշներով, այլ իսկապես դիտոքսիֆիկացիա անել, այսինքն փորձել օրգանիզմը մաքրել ներսից եւ այդ մաշկային խնդիրների մեծ մասը ուղղակիորեն կանհետանա։ Իմ փորձից եմ ասում։ Ձեր կարծիքով, որն է ճիշտ տարիքը, որպեսզի մարդ ինտենսիվ ձևով սկսի խորապես զբաղվել առողջությամբ եւ հատկապես օրինակ դիտոքս արդեն նշեցիք, երբ բանից է ճիշտ խորհուրդ տրվում դրանով զբաղվել։ Լավ, կես կատակ, կես լուրջ, 0 տարեկան, 1 օրեկան։ Կարծում եմ, որ մարդ իր առողջությամբ պիտի զբաղվի հենց ծնված օրվանից, այսինքն մարդ ասելով տվյալ երեխայի կարևոր չի սերը այս պարագայում, ծնողները պիտի զբաղվեն այդ երեխայի առողջությամբ հենց ծնված օրվանից եւ այնտեղ որոշակի խնդիրներ կան, հայրենասիրությամբ չեմ ուզում բարձրացնել նորից չհակառակվելով կամ չդիմանալով որոշակի ստանդարտների, որոնք կան այսօր, որոնց հետ ես համաձայն չեմ, կարծում եմ հերոստատողները հասկանում են ինչի մասին եմ խոսում, բայց անհամենայնիվ ծնողները հսկայական պատասխանատվություն ունեն, թե այդ երեխան հետագայում ինչպիսի առողջություն է ունենալու, որովհետև առողջությունը այնպես չի, որ մինչև 20-30 տարեկան ապրեցինք, մեկ էլ հոպ ինչ-որ մի տեղից ինչ-որ մի բան հայտնվեց, ոչինչ հենց այնպես որևէ տեղից պատահաբար չի հայտնվում, այսինքն որոշակի տարիքում առաջացած առողջական խնդիրներ ունեն լուրջ հիմքեր, որոնք գծվել են հենց ամենասկզբից։ Սխալ դեղորայքների պատճառով, սխալ միջամտությունների պատճառով, օրգանիզմի իմունային համակարգը շեղելու պատճառով, սխալ կերակրելու պատճառով, սխալ սնունդի պատճառով, մասնավորապես որովհետև մենք բոլորս այսօր արդեն գիտենք, համոզվել ենք, հաստատվել ենք մեր համոզմունքներում, որ հիվանդությունների զգալի մասը, երևի 90%-ը հենց պայմանավորված են սխալ սննդամթերքի պատճառով։ Եվ դուք որպես ընդաբան շատ հետաքրքիր գաղափարախոսությամբ եք առաջնորդվում, մի կերակուրը, որը որևէ մեկի համար որպես սնունդ կարող է ծառայել, մեկ այլ մարդու համար թույն է։ Եկեք բացենք չափերը։ Դա ես չեմ ասել, դա ասել է հազարավոր տարիներ առաջ այս մեր թվարկությունից առաջ հռոմեացի փիլիսոփա Թայրուս Լուկրիշիուսը, ով ասել է one man's food is another man's poison, man's poison, այսինքն մի մարդու ուտելիքը մյուսի համար թույն է, եւ դա հետագայում վերահաստատել են բազմաթիվ լուրջ հեղինակավոր համաշխարհային մեծության բնաբուժներ,
եւ բժիշկներ եւ գիտնականներ, որոնք եկել են այն եզրահանգման, որ այո, նույն առողջարար թվացող սնունդը կարող է իսկապես ոչ առողջարար լինել մեկ ուրիշի համար, որովհետեւ շատ դեպքերում երբ ասում ես, մարդիկ միանգամից կարծում են, թե խոսքը վերաբերվում է fast food հասկացողության, արագ սննդին կամ ցածրորակ սննդին կամ վերամշակված, վերապատրաստված սննդին, բայց խոսքը դրան չի վերաբերում։ Սա բոլորի համար է վատ, անկախ սեռից, անկախ տարիքից, անկախ նախասիրություններից։ Խոսքը առողջարար թվացող բաների մասին է, որոնք որ իսկապես հաշվի առնելով այդ սննդի, ուրեմն սննդի սննդային երևույթները, կարող են լրջագույն վատ ազդեցություն ունենալ ձեր առողջականի, ձեր արյան, ձեր լիմֆատիկ հեղուկների, ձեր իմունային համակարգի, ձեր մետաբոլիզմի, հա, նյութափոխանակության եւ այլն վրա։ Լավ, իսկ ինչ ասել է bio-individual genetic wellness, եկեք այս մասին էլ խոսենք։ Եթե տարածիորեն կամ բառացիորեն թարգմանենք, կստացվի կենսաբանական անհատականության գենետիկ առողջություն։ Բայց եթե գալիս ենք էլի այն կետին, որ ամեն մեկին ներողություն ընդհատելու համար անհատական մոտեցում է հարկավոր, այսինքն այսպես ամբողջ խնդիրը վերաբերում է նրան, որ մենք մեր կենտրոնում փորձում ենք անհատական մոտեցում ցուցաբերել, սկսած սննդից, թե մարդ ինչ պիտի օգտագործի, մինչև անգամ ուրեմն բուսական դեղորայքները, հա, մենք բոլորս գիտենք, որ կան շատ լավ բուսաբուժներ, բնաբուժներ, թե Հայաստանում կային, թե այստեղ կան, որոնք այս կամ այն առողջական հանդիպարագայում այս կամ այն թուրմն են առաջարկում կամ այս կամ այն բուսական մեթոդն են առաջարկում, բայց այդ նույն բուսական մեթոդը, ինչպես եւ սննդակարգը, նույն երիցուկը, նույն, չգիտեմ, որևէ բան, կարևոր չի, կարող է մեկի վրա ունենալ հակաբորբոքային ազդեցություն, մյուսի վրա ունենալ հակացավային ազդեցություն, այսինքն ճնշել ցավային ռեցեպտորները, մյուսի վրա առհասարակ ազդեցություն չունենալ, իսկ չորրորդ մարդուն նույնիսկ վնասել։ Այսինքն այստեղ նույնպես շատ կարևոր է հասկանալ մարդու առանձնատկությունները, մինչև այդ խոտաբույսը, որքան էլ այդ խոտաբույսը հազարավոր տարիների ուրեմն փաստագրական արժանիքներ ունենա, հա, մենք բացում ենք գրքեր, ուսումնասիրում ենք, կարդում ենք, տեսնում ենք, որ այսինչ խոտաբույսը հազարավորակներ օգտագործվել է այսինչ հիվանդության համար, բայց սա չի նշանակում, որ այդ նույն դեղաբույսը բոլոր մարդկանց մոտ նույն հիվանդության պարագայում նույն արդյունքն է տալու։ Ոչ, դրա համար մարդիկ շատ հաճախ գնում են Whole Foods կամ որոշակի առողջության առողջ սնունդ մատակարարող կամ առաքող կամ ներկայացնող խանութներ, որոշակի ինչ-որ բան են վերցնում, փորձում են խմել մի առժամանակ, հետո օգուտը չեն տեսնում եւ մի տեսակ հիասթափություն են իրենց մոտ առաջանում, ասում են, «Այ, գիտեք, խմեցինք, այդ բաց չոքնեց»։ Չոքնեց, որովհետեւ քեզ համար նախատեսված չէր, որովհետեւ այնպես չի, որ մի օրգան համակարգը մաքրելու համար ընդամենը մի տեսակ բան կա, այլ արդ մաքրելու համար տասնյակ, եթե ոչ հարյուրավոր, ուրեմն խոտաբույսեր կան, բայց արդյոք սա նշանակում է, որ այդ 100 խոտաբույսերն մեզ պետք են կամ մենք պիտի փորձենք էքսպերիմենտ անել, այսինքն մեզ վերածել փորձադաշտային ինչ որ նմուշի եւ մեզ վրա փորձարկումներ իրականացնել։ Ոչ, ավելի լավ է հասկանանք, որն է ազդեցիկ, որն է ամենա լուրջ ազդեցություն ունեցողը եւ հենց այդ տվյալ խոտաբույսը օգտագործել ավելի լավ արդյունք ստանալու համար եւ հիասթափությունից խուսափելու համար։ Այդուկ տարիներ առաջ հիմնեցիք The Guardian of Health Clinic-ան, որը եկավ իսկապես պահպանելու մեր առողջությունը եւ անհատական մոտեցում ստալ յուրաքանչյուր հիվանդին կամ հաճախորդին, ովքեր են ամենը կանխարգելելու, որովհետեւ կանխարգելիչ բժշկությունը, ֆունկցիոնալ բժշկությունը շատ կարեւոր է։ Շատ դժվար է լուծել այն խնդիրները, որոնք արդեն հասել են իրենց վերջին ծայրահեղ, ուրեմն աստիճանին, արդեն որոշակի բարդացումներ են տվել։ Հնարավոր է, չեմ ասում հնարավոր չի, բայց դժվար է։ Իսկ երբ որ խնդիրները դեռ չեն գոյացել, երբ որ խնդիրները դեռ գոյանալու ճանապարհին են, շատ ավելի հեշտ է կանխարգելել։ Իսկ ովքեր են ավելի հաճախ ձեզ մոտ այցելում, նրանք ովքեր կանխարգելելու նպատակով են գալիս, թե արդեն բավականին բարձի թողի վիճակում առողջական։ Ես կասեի եւ իհարկե ես կուզեի, որ մարդիկ դիմեին այն շրջանում, երբ դեռ ընդհանեն ուզում են կանխարգելել, բայց ցավոք սրտի մարդիկ դիմում են որ արդեն ունեմ որոշակի լուրջ առողջական խնդիրներ եւ հատկապես այն մարդիկ են, ում կոնսերվատիվ բժշկություն չի կարողացել այդ բարակայում օգտակար լինել եւ նրանք ստիպված արդեն դիմում են, որպեսզի կարողանան այդ խնդիրները շտկել բնական միջոցներով։ Այս բնավորության գիծը բացառապես հայկական է, թե այլ ազգի մեջ էլ նկատվում է։ Ես կասեի մասնավորապես հայկական է, որովհետև այո, ինչպես մենք սիրում ենք ասել, հայերը մինչև դանակը ոսկորին չասնի, չեն դիմում մասնագետների միջամտությանը։ Օտարներն էլ ունեն, բայց շատ ավելի քիչ եւ շատ ավելի մեղմ դրսեւորմամբ։ Օտարները ավելի շատ են զբաղվում իրենց առողջությամբ, ավելի հետամուտ են առողջ լինել
չեմ ասում, որ սա էգոիստական նկարտումներից ելնելով է ինքնասիրահարվածության կամ ինքնասիրո դրսևորում է, բայց գիտեք, self անգլերենը օգտագործեմ, հա, այս բառերը, selfishness ու self love, դրանք տարբեր հասկացողություն են, այսինքն եսասիրությունը եւ սեփական անձը սիրելը, դրանք տարբեր բաներ են։ Եթե դու քեզ չսիրես, դու քո մասին հոգ չտանես, դու պարզապես ֆիզիկապես ի վիճակի չես լինելու հոգ տանել դիմացին մասին, այսինքն դու պիտի լինես բավարարաչափ առողջ, որպեսզի կարողանաս հոգ տանել քո հարազատի, քո ծնողի, քո երեխայի, քո սիրած մարդու համար։ Ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որ հենց մեր հաղորդման շրջանակներում մենք քննարկում ենք այս թեման, որովհետև կարծում եմ, որ նամանավանդ հայկական ընտանիքներում այսպես քաջալերողը եւ ամբողջ ընտանիքին գոնե դեպի առողջ ապրելակերպ դրթողը հիմնականում կանայք են։ Այո, հատկապես կանայք ունեն այս խնդիրը, որ ասում են, չէ, ավելի լավ է ամուսնուս մասին հոգ տանեմ, երեխայիս մասին հոգ տանեմ, ես համաձայն եմ, բայց պիտի կինը նաեւ գիտակցի, որ եթե կինը ինքը չեղավ առողջ, բավարարաչափ էներգիայով լի, կամա թե ակամա մի առժամանակ անց նա իսկապես ֆիզիկապես հնարավորություն չի ունենալու հոգ տանել իր երեխայի կամ իր ամուսնու մասին, այսինքն կինը գոնե այս տրամաբանությունից ելնելով, եթե նույնիսկ ինքն իր մասին չի մտածում, միայն մտածելով իր երեխայի ու իր ամուսնու մասին, գոնե այս տրամաբանությամբ պիտի իր մասին հոգ տանի, որպեսզի կարողանա շարունակել հոգատար խնամք ցուցաբերել իր հարազատների նկատմամբ։ Մեր հաղորդումների ընթացքում մենք բազմիցս առիթ ենք ունեցել ներկայացնել մի քանի տարբեր ծառայություններ, որոնք որ սպասարկվում են կլինիկայում։ Հետաքրքիր է, այ ամենակարևորը ձեր կարծիքով առաջինը, երբ որ մարդ ոտք է դնում The Guardian of Health, որ ծառայություն է խորհուրդ տրվում, որտեղից սկսել, երևի թե արյան անալիզներից են սկսվում առաջին հերթին, ինչպես է սա։ Ես առաջարկում եմ, որպեսզի դիմողները արդեն իսկ իրենց հետ, իրենց բժշկի կողմից մակագրված եւ լաբորատոր հետազոտությունները պատրաստի արձերն, հա, բերեն ներկասեն իրենց արյան ուրեմն տվյալները, որպես մենք հասկանանք, թե ինչ է կատարվում նախ եւ առաջ տվյալ պարագայում մարդու օրգանիզմում։ Այնուհետև մենք արդեն իրականացնում ենք որոշ թեստեր, մասնավորապես գենետիկ, ԴՆԹ-ի հետ կապված հետազոտություններ, մարմնի կառուցվածքի, գենետիկ արքեթայպի։ Առաջին կետը, թերևս, որից սկսում են բոլորը կամ որից մենք խորհուրդ ենք տալիս այն ամենը սկսել, սա ինքնամաքրման process-ը սկսելն է, այսինքն դետոքսիֆիկացիան, հա, դետոքսանելը։ Թերևս ամենապահանջվածը, եթե այսպես ասեմ, աղիների լվացման ծառայությունն է մեզ մոտ։ Փորձ այդպես է ցույց տալիս, բայց սա միակ մեթոդը չի օրգանիզմը մաքրելու, բազմաթիվ մեթոդներ կան, ոնցից ամենաարդյունավետներից մեկը հենց նաև աղիների լվացումն է։ Եվ ասում են, որ կյանքի երկարատև, այսպես երկար ապրելու ամենահետաքրքիր գաղտնիքներից մեկն է, որը որ բացահայտվել է, եւ շատ ու շատ երկարակյացներ հենց դրա շնորհիվ են կարողացել կանոմանբան թեև ես երբեք չեմ կետը դնում երկարակեցության վրա, որովհետեւ իրականում մենք ոչ մեկս էլ չգիտենք որքան ենք ապրելու, եւ չեմ ուզում վերա ճել ու վերածվել գուշակություններ անողի, ես միշտ իմ հաճախորդներին ասում եմ, գիտեք, կարևոր չի ինչքան կապրեք, կարևորը որ ապրեք լավ եւ առողջ։ Եթե չեմ սխալվում, Բենջամին Ֆրանկլինն է ասել, որ the idea is to die young as late as possible։ Այսինքն ամբողջ գաղափարը այն է, որ մահանաս քեզ գալով առողջ եւ հոգեպես եւ ֆիզիկապես ամուր։ Այո, որքան որ հնարավոր է երիտասարդ մեծ հասակում, բայց որքան որ հնարավոր է երիտասարդ մնաս այդ ընթացքում, այսինքն լինես առողջ եւ կյանքիդ ворակը բարձր լինի, որտեղ մենք այսօր տեսնում ենք, որ թեևս միացյալ նահանգներում նաև մասնավորապես մարդիկ շատ երկար են ապրում երբեմն, բայց այդ երկար տարիները որևէ համեմատ դեպս հաճույք եւ որակյալ էսպես դժվար է համարել, որովհետեւ այսինքն հազարավոր հազարավոր դեղորայքների վրա ցավերով, տանջվելով, տարապելով, այսինքն ո՞ւմն է պետք այդպես երկար ապրել, այսինքն կարկում եմ, թողնենք երկար ապրել Աստծուն, թողնենք մեր ճակատագրին, թե այստեղ էլ կարելի է քննարկել արդյոք հավատում ենք ճակատագրին, թե ոչ, այնուամենայնիվ, բայց ոչ միայն մտածենք երկարակեցության մասին, անշուշտ ցանկացած ինքնամաքրման process, ճիշտ սննդակարգ եւ այլն, դրանք բոլորը նպաստում են երկար ապրելու։ Մենք գիտենք, որ աշխարհում կան կապույտ զոնաներ, այդպես էլ կոչվում են blue zones, տարբեր երկրներում կան, հա, Ճապոնիայում Օկինավա կղզին է, Կալիֆոռնիայում Լոմա Լինդան է, Իտալիայում Սարդինիան է, եւ նման հատուկ տեղեր կան, որտեղ մարդիկ շատ երկար են ապրում։ Այսինքն երկար ապրելով ասելով ապրում են 100 եւ ավել, 105, 110, 120, 125, 130, եւ երբ ուսումնասիրում ես այդ բոլոր երկր այդ հատվածներում ապրող մարդկանց, ովքեր որ ապրում են իսկապես երկար, դու հասկանում ես, որ նրանք նախ եւ առաջ հերո են մնում
մսամթերքից եւ կենթանական ծակման ուտելիքից, որոշ տեղերում ձկնամթերք օգտագործում են, որոշ տեղերում ոչ, մեծ ամասամբ, այսինքն 80%-ով նրանց ցնդակարգը բաղկացած է բուսական ծակման սնունդից, նրանք սիստեմատիկ զբաղվում են ինքնամաքրմամբ եւ հաճախում են բնաբուժների ուսումնաբանների մոտ եւ նրանց վերահսկողության տակ են գտնվում, ունեն ակտիվ ապրելակերպ, այսինքն զբաղվում են որևէ տեսակի սպորտով, պարտադիչի պրոֆեսիոնալ սիրողական մակարդակի եւ ունեն նաեւ այսինքն զարգացում են նաեւ իրենց հոգեվոր կողմը, այսինքն որևէ տեսակի կրոնի հետևորդ են, հավատքը իրենց մեջ մեծ է, մեդիտացիա են անում, իրենց ներվային համակարգը հանգստացնող ներդաշնակության մեջ են, մեթոդներ են կիրառում, իրենք իրենց այդ ներդաշնակության մեջ են, այսինքն այս ամբողջականությունը թերևս բերում են նրան, որ այդ հատվածում ապրող մարդիկ բավականին երկար են ապրում։ Փաստորեն առողջ լինելու համար կարիք չկա տեղափոխվել, օրինակ Սարդինիա, կարելի է ուղղակի հենց այստեղ տեղում հետևել սեփական առողջ ապրելակերպին եւ լինել երջանիկ։ Մնացեք մեզ հետ, շարունակվելու է զրույցը ռոպեներ անց։ Ընտանիքը դա աշխարի ամենաանձնական բանն է, որը իմն է եւ ես չեմ ուզում կիսել ոչ մեկի հետ։ Իհարկե ես կուզեի, որ մարդիկ դիմեին այն շրջանում, երբ դեռ ընդհանեն ուզում են կանխարգելել, բայց ցավոք սրտի մարդիկ դիմում են, երբ որ արդեն ունեն որոշակի լուրջ առողջական խնդիրներ։ Շարունակվում է Ladies First-ը եւ ես շարունակում եմ իմ անչափ հետաքրքիր եւ օգտակար զրույցը սննդաբան բնաբուժ The Guardian of Health Clinic-ի հիմնադիր Մարատ Հայրապետյանի հետ, նույն ինքը դոկտոր Մարկ Հայը։ Եվ այսպես մենք հնարկում էինք The Guardian of Health-ի մատուցած այսպես ծառայություններից, որոնք որ բնականաբար մեկը մյուսից ավելի օգտակար են, բայց ինձ շատ հետաքրքիր է, ինչու բժշկության մեջ դուք ընտրեցիք հենց այս ուղղությունը։ Թերևս գաղտնիք չէ եւ իմ տասնամյակների ընթացքում տրված տարբեր հարցազրույցներում ես բազմիցս անդրադարձել եմ, որ երբ ես 6 տարեկան եմ, ես ուզում էի դառնալ վիրաբույժ։ Երկիչ եւ երաժիշտ լինելուն համազոր ցանկություն էր համանուն դեպս։ Եվ սա թերևս գալիս է նաեւ իմ ընտանիքի անդամներից, որովհետեւ ծնվել ու մեծացել եմ այնպիսի ընտանիքում, որտեղ շրջապատված եմ եղել բժիշկներով, ովքեր աշխատել են հիվանդանոցներում, լուրջ բժիշկներ են եղել, եւ հետեւաբար ես էլ ուզեցել եմ հետեւել եւ շարունակել այդ նույն ճանապարհը։ Խորն էր իմ համոզմունքը դրա հետ կապված, եւ թերևս կդառնա այ, բայց որոշակի առողջական խնդիրներ սկսվեցին ինձ մոտ, որոնք որ այդ նույն կոնսերվատիվ բժշկական մեթոդներով չէին լուծվում։ Այսինքն ամեն ինչ արվում էր, բայց դրանք վերջնական հանգուցալուծման եւ արդյունքի չէին գալիս։ Եվ գիտակցելով սա, թերևս ես որոշեցի, որ ես պիտի փորձեմ որևէ այլ բան անել ինքս, այսինքն պիտի փոխեմ իմ սննդակարգը, պիտի փորձեմ ուրիշ ճանապարներով լուծել այն խնդիրները, որոնք կոնսերվատիվ ճանապարներով հաշվի առնելով այն հանգամանքը, որ բազմաթիվ լրջագույն մասնագետներ զբաղվում են, այդ խնդիրները չեն լուծում։ Երբ ես սկսեցի զբաղվել սննդաբանությամբ, նախ քաշս նվազեց, այնուհետև կամաց-կամաց այդ առողջական խնդիրները անցան, ու թերևս իմ անձնական պատճառներն ու առողջական խնդիրները ինձ բերեցին դեպի սննդաբանություն ու բնաբուժություն։ Եվ ուրախ եմ, որ այդպես ստացվեց, ինչ որ ասում են աստուողիներն անմեկնելի են, միգուցե սա նաև իր պատճառներն ուներ, ինչու այսպես ամեն ինչ սկսվեց, եւ ես երբ հետ հայացք եմ գցում, տեսնում եմ, որ շատ այլ բնաբուժներ ու սննդաբաններ հենց նույն ճանապարհով են եկել դեպի սննդաբանություն ու բնաբուժություն, ասես ունեցել են իրականում իրենք առողջական խնդիրներ, որպեսզի կարողանան լուծել, սկսել են զբաղվել դրանով, այնուհետև ինքնաբուժման միտումը վերածել է նախասիրության, նախասիրությունը վերածել է մասնագիտության։ Սա թեևս եղավ նաև իմ պատմությունը, ինձ հետ կապված նույն բանը կատարվեց։ Եվ կարողանում եք արդեն այցելուներին սեփական օրինակով ցույց տալ, ինչ է հնարավոր առհասարակ ճիշտ ապրելակերպ։ Եվ կարծում եմ այցելուները շատ ավելի շատ են վստահում այն մարդկանց, ովքեր փորձ ունեն նիհարելու, փորձ ունեն առողջանալու, փորձ ունեն ինչ-ինչ խնդիրները լուծելու, որովհետև շատ անգամ երբ գնում ես ինչ-որ մեկի մոտ, հատկապես նիհարելու հետ կապված, որպես արդիական թեմա է, բոլորին հետաքրքրում է, երբ գնում տեսնում ինչ-որ մի նիհար մարդ են ասած, ասում են դե քեզ ինչ ա եղել, դու ինչ գիտես, չաղ լինել ինչա, չէ՞, բայց այդ մարդուն ասում ես գիտես, ես նույն խնդիրները ունեցել եմ, ինչ որ դու հիմա ունես, նույն ճարպակալած լիարդը,
նույն ճնշման տատանումները, նույն բարձր ճնշումը, նույն քնի խանգարման խնդիրները, նույն մարսողական խնդիրները, այսինքն ես այդ բոլոր խնդիրներն ունեցել եմ, դրանց միջով անցել եմ, ես քո ցավը հասկանում եմ, ոչ միայն հասկանում եմ գիտականորեն իբրև մասնագետ, այլև հասկանում եմ անձամբ, որովհետև անցել եմ այդ նույն ճանապարհով։ Սա թեև ավելի շատ վստահություն է առաջացնում և մարդը իսկապես հասկանում է, որ ճիշտ մարդու խորհրդի է դիմել։ Խոսենք նաև The Guardian of Health կլինիկայի տեխնոլոգիական հագեցվածության մասին։ Էլ ինչ ձեռքբերումներ կան այսօր կլինիկայում։ Ես պիտի ասեմ, որ The Guardian of Health-ը թե տեխնիկապես, թե նյութապես, թե ամեն կերպ խիստ հագեցած է, լուրջ ներդրումներ են արված և այն համապատասխանում է մեր ժամանակների բոլոր բարձրագույն ստանդարտներին, օգտագործված են և ներգրաված են կլինիկայում ամենալուրջ սարքավորումները, որոնք իսկապես աշխատող սարքավորումներ են։ Աշխատող ասելով գիտեք ինչի նկատի ունեմ, անգլերեն արդյունավետ, այսինքն որովհետև տարբեր տեսակի այսօր գործիքներ ու մեթոդներ կան, որոնք չեն աշխատում, չեն գործում, արդյունք չեն տալիս, թեև թանկ են, թեև նորարարական են, բայց արդյունք չեն տալիս։ Մենք ներգրավել ենք միայն այն գործիքները, այն ուրեմն տեխնիկական երևույթները, որոնք որ իսկապես արդյունք են տալիս։ Սա ինֆրակարմիր ճառագայթների ուրեմն շոգեբաղնիկ, չասեմ, սա ոնա ենք ասում, հայերեն պիտի շոգեբաղնիկ լինի, եթե թարգմանությունն ասեմ, բայց համենայն դեպս մոտիկ և հեռու ինֆրակարմիր ճառագայթի և ինֆրակարմիր տաքության համադրված ջեյդ քարերի հետ միասին, սա շատ լավ օգնում է մարդուն թե քաշկցել, թե նիհարել, թե նյարդային համակարգն է հանգստացնում, լիմֆատիկ դիտոքսիֆիկացիայանում, որտեղ լիմֆատիկ հեղուկները շատ կարևոր են օրգանիզմում։ Մենք ունենք երկու համակարգ, լիմֆատիկ եւ արյունատար ստեղծում հեղուկների առումով, բայց մեր արյունատար համակարգը ունի սիրտ, որը պտտեցնում է ուրեմն մեր արյունը, իսկ լիմֆատիկ համակարգը չունի նման բան, այսինքն սրտի նման ինչ-որ մի օրգան համակարգ, որ կարող է այն շարժել և մաքրել և աստիճանաբար, թեևս այս տեսանկյունից ինֆրակարմիր ճառագայթները լուրջ ազդեցություն կարող են ունենալ։ Մենք ունենք աղի, նորից շոգեբաղնի չասեմ, ասեմ սենյակ, որտեղ մարդիկ գնում ու շնչում են հատուկ տեսակի մանրացված աղ, որը հանդիսանում է որպես, այսինքն այդ աղը գնում է թոքերը, մաքրում է, ամբողջությամբ վերցնում է իր վրա բոլոր բակտերիաները, վիրուսները, սնկային երևույթները, շատ լավ կանխարգելիչ մեթոդ է նորից, երբ որ հարբուխի շրջան է, հա, որը սկսում փրշտալ և ալերգիաների պարագայում շատ լավ ազդեցություն է ունենում, առհասարակ շնչառական շնչուղիների հետ կապված, հիմա թոքերի հետ կապված կնի, բրոնխների հետ կապված լինի, մաշկային խնդիրները նույնպես շատ գերհոգնածություն նաև գերհոգնածությունը, գիտեք, գերհոգնածությունը ամեն դեպքում գալիս է նաև մարդու ինտոքսիֆիկացված, այսինքն տոքսիկ լինելու պատճառով, եթե մարդը շատ թույներ ունի իր մեջ, դա բնականաբար բերում է մարդու գերհոգնածություն, հենց որ սկսում ես քեզ մաքրել, այնուհետև զգում ես, թե ինչպես էներգիա թե տեկավ, տրամադրություն թե տեկավ, ամեն ինչ ավելի պայծառ ես տեսնում, ուղեղը այդ մառախուղի մեջ չի այլևս, սա brain fog հասկացողությունը անգլերենով ասած, այսպես բոլորը կանխարգելիչ, շատ ապահով, առանց, ինչպես ասում են, side effect-ների, առանց կողմնակի վատ ազդեցությունների մեթոդներ են, որոնք մարդկանց միայն օգնում են։ Բարի, ես անչափ շնորհակալ եմ այս հետաքրքիր զրույցի համար, մի շարք նոր տեղեկատվություն ես ստացա և իմ հեռուստայիտողները նույնպես, և հուսամ, որ էլի առիթներ կլինեն, որպեսի մենք հանդիպենք և մեր հեռուստայիտողներին բացահայտենք առողջ ապրելակերպի գաղտնիքները։ Մեծ սիրով, շատ շնորհակալ եմ հավերի համար։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, սիրելի հեռուստայիտողներ։Ladies First-ը հեռուստանախագիծ է, որը եկավ պատասխանելու կանանց և աղջիկների հարցերին ամենատարբեր բնագավառներից։ Ուստի այժմ բոլոր նրանց, ովքեր պատրաստվում են մոտ ապագայում պսակադրվել կամ ունեն այդ պատասխանատու առիթին ընդառաջ նախապատրաստվող հարազատներ, ներկայացնում եմ մի շքեղ հարսանյաց սրահ, որը տարիներ շարունակ կարողանում է գոհացնել Լոս Անջելեսի անգամ ամենաբծախնդիր հարսնացուներին։ Նշեմ, որ այցելությունից առաջ պետք է անպայման նախորոք զանգահարել և ժամադրություն վերցնել, իսկ հիմա դիտենք իմ պատրաստած տեսանյութը միասին։ Գաղտնիք չէ, որ հենց հարսանյաց կեսն է ապահովում յուրաքանչյուր հարսնացուի յուրահատուկ և անթերի արտաքին տեսքը։ Այն ընդգծում է հարսի ինքնատիպությունն ու անհատականությունը, ճոխությունն ու նրբաճաշակությունը։ Ճիշտ ընտրված գեստը կարող է ոչ միայն հիանալի տրամադրություն հաղորդել, այլ նաև ներշնչել կատարելության զգացում, որի արդյունքում ցանկացած աղջիկ իր հեքիաթային օրվա
հագուհին կդառնա։ Ճիշտ է, հարսանյաց սրահներ եւ անհատական դիզայներներ շատ կան, ովքեր որ պատրաստ են ձեր ամենաանհավանական երևակայությունը իրականություն դարձնել, բայց ես ձեզ առաջարկում եմ այցելել Լոմարիաժ հարսանյաց սրահ, որտեղ ունեն գլխապտույտ տեսականի եւ մենք հիմա կտեսնենք, թե ինչով կարող են զարմացնել մեզ այսօր։ Ինչպես նկատեցիք, այստեղի հարսանյաց կեսները մեկը մյուսից էլ ավելի շքեղ էին, և ես առաջարկում եմ այս պահին Լոմարիաժ հարսանյաց սրահի ներկայացուցչի հետ պարզենք այս գեղեցիկ խանութի մասին բոլոր մանրամասները։ Նառահիասքանչ խանութ սրահ է, իսկապես տարբերվող, և ինչ մասշտաբով, ինչքան մեծ տեսականի է ողջունում եմ ուղղակի։ Ինչ շատ հետաքրքիր է, որքան ժամանակ է գործում է այս խանութ սրահը։ Խանութը գործում է մոտ 30-ից ավել տարիներ, ինչպես նաև ունեցել ենք եւս մեկ մասնաճյուղ Downtown Los Angeles քաղաքում, սպասարկել ենք 40,000 հարսների տարբեր ազգության, ինչպես նաև հայերի, բավականին մեծ ճանաչում ունենք հայկական մեր դիասպորայում։ Այդպես, կարծում եմ, մեր հարցները դեռ հիշում են մեզ։ Դժվար է մոռանալ նման գեղեցիկ մեծ հարսանյաց սրահի գոյության մասին։ Տեսա մի շարք տարբեր տեսակի, տարբեր ոճի զգեստներ, հետաքրքիր են դիզայներները եւ առհասարակ որտեղից են այստեղ հայտնվում այդ զգեստները։ Ունենք դիզայներներ, կրում ենք տարբեր դիզայներների զգեստներ ամբողջ աշխարհից։ Հիմնականում մեր դիզայներներն են Իսրայելից, Իսպանիայից, Իտալիայից եւ Անգլիայից։ Իմ կարծիքով հարցիկների հետ աշխատելը, ինչքան էլ որ հաճելի լինի, չէ որ լավ տոնի են նախապատրաստվում, նաև բավականին դժվար է։ Այ մեր հայ հարցները հատկապես գալիս են ձեզ մոտ ավելի նախապես պատրաստված, պլանավորած, թե ինչ տեսակի զգեստ են փնտրում, թե ավելի դժվար են կողնորոշում եւ չգիտեն իրենց նախասիրությունների մասին։ Հիմնականում գալիս են արդեն իրենց research-ը ինտերնետով արած, երբ գալիս են արդեն գիտեն մոտավորապես ինչ տեսակի հարսանյաց զգեստ են ուզում կրեն իրենց հարսանիքի օրը, բայց այս դեպքում լավը այն է, որ երբ գալիս են մեր խանութ, մենք ունենք շատ մեծ հարսանյաց զգեստների տեսականի, և ցանկացած հարսի համար, ով դեռ կողնորոշված չէ, մենք կարող ենք գտնել հարմար հագուստ, այն զգեստը, որը իրենք միշտ պատկերացրել են կամ երազել են։ Բայց ինչպես է խորուր տալիս ճիշտ կողնորոշվել ավելի, կապոնի արդյոք մարմնի ձևի հետ ճիշտ ընտրությունը զգեստի, թե ավելի ճիշտ է թրենդերին հետևելը, որն է ավելի խորուր տրվում։ Ես ավելի շատ միշտ խորհուրդ եմ տալիս, որ իրենք ընտրեն այնպիսի զգեստ, որը ավելի նշում է իրենց personality-ն, այո, անհատականությունը, որ ավելի համահունչ կլինի իրենց բնավորության հետ, իրենց ընտրած հարսանեկան թեմայի հետ, ավելի շուտ դա, եւ իհարկե հաշվի առնել իրենց կազմվածքը, ինչ տեսակի հարսանյաց զգեստ ունեն։ Իսկ փեսացուների հետ գալիս են, թե այնուամենայնիվ պահպանում են ավանդույթը, որպեսզի փեսան չտեսնի զգեստը մինչև հարսանի։ Հազվադեպ չեն գալիս հիմնական։ Հիմնական գալիս են մայրիկի, քրոջ եւ սկեսուրի հետ։ Նարա 2019 թվականն է այժմ, եւ հետարքիր է, ինչն է նորաձևությունում հիմա ավելի թրենդային, որ զգեսներն են ավելի պահանջված ըստ ձեզ։ Թրենդային են ավելի fit and flare, mermaid style-ի հարսանյաց զգեսները, եւ միշտ թրենդային են մնում ball gown, A-line հարսանյաց զգեստներ, որոնք շատ ավելի ճոխ, ավելի տրադիցիոնալ եւ կլասիկ են, եւ միշտ նորաձև են։ Այն որ ոճերը տարբեր են զգեստների, դա արդեն համոզվեցի, նաեւ հետարքիրը ինչ չափսի հագուստներ կան այստեղ եւ ինչ արժեքների են։ Խանութում ունենք սեմպլներ տարբեր չափսերի, ունենք 0-ից մինչեւ 22,
տարբեր հարցերի համար, որպեսզի կարողանան գան փորձեն սկեսները, իսկ արժեքները տարբեր են, ունենք 1000-ից 30000-ի սահմաններում հարցեր։ Մի գուցե փորձեք, մի քանի հատ տեսնեք։ Կարելի է փորձել, ինչու ոչ։ Այսպես յուրահատուկ ձևով են ողջունում և սպասարկում Լոմերիաշ Հարսանյաց սրահի հարսնացուներին։ Համեցեք և ես ձեզ վստահեցնում եմ, որ այստեղ դուք կգտնեք ձեր երազանքների Հարսանյաց գեստը։ Դե ինչ, ձեզ հետ էր Սվետլանա Բոսնոյանը, հատուկ Ladies First-ի համար։ Եղեք երջանիկ։ Ընտանիքը դա աշխարի ամենաանձնական բանն է, որը իմն է և ես չեմ ուզում կիսել ոչ մեկի հետ։ Շարունակվում է Ladies First-ը և այս պահին ես շտապ եմ ձեզ ներկացնել իմ հյուրին, ինձ է տաղավարում է տաղանդավոր դերասանուհի, դիմահարդար, գեղեցկուհի Armenuhi Sukiasyan-ը, նույն ինքը Armina Allure-ը, ողջույն Armenuhi, շատ ուրախ եմ հրավերս ընդունեցիր, որ… Ողջույն Սվետլանա ջան, ես իրոք ուրախ եմ, որ ինձ հրավիրել եք այս տաղավար, շատ գեղեցիկ տաղավար է, շատ հիանալի հաղորդում է, շնորհակալ եմ։ Սիրով, ես արդեն նշեցի, որ դերասանուհի ես և դիմահարդար ես ճանաչված և այդ մասին շատ շատերը գիտեն, բայց բացի այդ նաև զբաղվում ես թե հաղորդավարությամբ, թե ունես արդեն կայացած բիզնես, ինչպես նաև տարիներ առաջ նույնիսկ երկել ես, այս համատեղությունը ինչով է պայմանավորված և ինչպես ես կարողացել ինքդ քեզ համար ընտրել ամենահոգեհարազատ ուղությունը։ Ամենասկզբից ես զբաղվել եմ երգարվեստով, հետո երբ որ ծանոթացա ամուսնուս Արթուր Սուքիասյանի հետ, նա ասաց, որ պետք է զբաղվեմ դերասանությամբ, ես որոշեցի նրա ասացի խորհրդին հետևել և ընդունվեցի Երևանի Թատերական Պետական Ինստիտուտ։ Այնտեղ ուսանելուց հետո, երբ որ երկրից դուրս եկա և հայտնվեցի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որոշեցի, որ պետք է ունենամ երկրորդ մասնագիտություն, որովհետև մտածում եմ, որ այստեղ մեր մասնագիտությամբ շատ քիչ բան կա անելու։ Եվ ամենահոգեհարազատ բանը, որը ես մտածեցի կարա ինձ պետք կա, դա դիմահարդարումն էր։ Եվ այդպես որոշեցի զբաղվել դիմահարդարմամբ և նաև eyelash extension-ի վարպետ եմ։ Այ դու նշեցիր, որ դա եղել է, օրինակ, դերասանության դեպի կարիերան փոխել է, եղել է ամուսնուց խորհրդով, ապագա ամուսնուց այդ ժամանակ, չնայած, որ այս պահին դուք հանդիսանում եք մեր ներկայիս շոու բիզնեսի ամենաներդաշնակ զույգերից, ինձ հետաքրքիր է, արդյոք միշտ ես հեշտությամբ համաձայնվում Արթուրի առաջարկներին։ Հեշտությամբ համաձայնվում եմ, որովհետև կարծում եմ, որ նրա ասածը ճիշտ է և եթե ինչ-որ մի բան Արթուրի ինձ առաջարկում է, միշտ առաջարկում է նաև, ասում է նաև իր առաջարկածի պատճառները, որոնք ունենում են հիմք և ես համաձայնվում եմ նրա ասացների հետ։ Դա է պատճառը, որ նա հիմնավորում է իր առաջարկը։ Երբևէ չես կարոտում երգարվեստը։ Երգարվեստը չեմ կարոտում, որովհետև ես ինձ չի համարում շատ լավ երգչուհի, բայց համարում եմ դերասանության։ Բայց երաժշտական կրթություն ունեիր բավականին խորացված, զբաղվել ես երգով։ Այո, ես 14 տարեկանից սովորել եմ երաժշտական թատրոնում, Բարսեղ Կանաչյանի անվան, սոլֆեջո, ամեն ինչ ուսանել եմ, կրթված երգչուհի եմ եղել, բայց որոշել եմ չզբաղվեմ երգարվեստով։ Լավ, բազմիցս Արմինա նշել ես, որ շատ անգամ, որպեսի կարողանաս համատեղել այդ բոլոր բնագավառները, որտեղ այս պահին դու աշխատում ես, շատ անգամ զիջում ես քնի ժամերը, այսպես զոհաբերում ես այդ քնի թանկարժեք ժամերը և միևնույն ժամանակ կարողանում ես նման հիասքանչ
տեսք ունենալ գաղտնիքը ինչու՞ն է։ Շնորհակալ եմ անչափ հաջողության համար։ Իրոք պետք է ինչ-որ մի բան զոհաբերել, որպեսզի կարողանաս նպատակիդ հասնել։ Եթե ունենում ես նպատակներ, պետք է հասկանաս, դրա տանող ուղին շատ դժվար է։ Եթե ունենում ես նպատակ, հեշտ է հասնել, բայց տանող ուղին շատ դժվար է եւ հնարավոր է ճանապարհին ինչ-որ բաներից քեզ զրկես։ Ես շատ նպատակասլաց անձնավորություն եմ եւ միակ բանը, որ կարող էի չանել, դա չքնելն է, որովհետեւ մնացած ամեն ինչից չեմ կարող զրկվել։ Քանի որ մայր եմ, ունեմ ամուսին, ընտանիք, ինչը առաջնային է, միայն ինձ հաճելի բաներով զբաղվելը չէ, որ կարևոր է, ամենաառաջնայինը ընտանիքն է, երկու երեխա ունեմ, որոնք պահանջում են խնամք, դրա համար միակ ժամանակը, որ ինձ եւս մի փոքր հաճելի բան կարող է գոհացնել, դա քնի հաշվին անելն է։ Տնային գործերը եւ ամեն ինչ, ինչ կախված է ընտանիքի համար, բավարարելու համար անում եմ աշխատանքի ժամերից հետո։ Սկսվում է իմ մյուս աշխատաշամերը։ 24 ժամ, եւ եթե օր ավելի երկար լիներ, հնարավոր է նաեւ այդ մյուս ժամերն էլ նույնպես ծառայեն ընդառաջ։ Այո, եւ ես մտածում եմ, եթե մարդիկ գումարեն իրենց քնի ժամերը, երևի կյանքի 1/4-ը քնած կլինեն, որը ես համարում եմ անիմաստ։ Ահա, ափսոս է այդ ժամանակ ուղակի։ Շատ լավ նշեցիր, որ երկու հրաշք բալիկների մայրիկ ես։ Ինքս ինձ համար բոլորովին ճիշտ ասած վերջերս դա բացահայտեցի, որովհետև աշխատում ես ավելի երեխաների կյանքը անձնական պահել։ Կարծում եմ, որ բավականին ճիշտ որոշում է։ Ինչով է այդ որոշումը պայմանավորված։ Դա որոշել եմ դեռ 9 տարի առաջ, քանի որ տղաս 8 տարեկան է։ Ես ինչ անձնական է, չափազանց անձնական, ես երբեք չեմ լուսաբանում։ Իսկ երեխաները, ընտանիքը, դա աշխարի ամենաանձնական բանն է, որը իմն է եւ ես չեմ ուզում կիսել ոչ մեկի հետ։ Եվ նաեւ պաշտպանողական ռեակցիա է սա։ Այո, ամենակարևորը դա է։ Ամենաառաջնայինը հենց դա է։ Արմինա, նույնիսկ մեծահասակներին է դժվար երկիր փոխել։ Դուք այս կարճ ժամանակահատվածում, երևի թե վերջին 10 տարիների ընթացքում, եթե չեմ սխալվում, կարողացաք հայրենիքից տեղափոխվել Եվրոպա, Բելգիայում բնակություն հաստատելով, այնուհետև տեղափոխվել եք արդեն մի քանի տարի Միացյալ Նահանգներում եք։ Ինչպես այս փոփոխությունները անդրադարձան ձեր ընտանիքի վրա եւ հատկապես օրինակ երեխաներին ինչպես խորտ կտակ օգնեն ծնողները, որ այդ փոփոխությունը երկրի հետ կապած հաղթահարեն։ Շատ են գալիս, որովհետև Հայաստանից մեր հայրենակիցները եւ բախվում են այդ խնդրի հետ։ Ամենաառաջնայինը, երբ որ մարդ պետք է դրա հետ համակերպվի, պետք է լինի ազնիվ ինքը իր հետ, պետք է հերու մղել բոլոր ոչ դրական մտքերը, պետք է ինքդ քո հետ ազնիվ լինես եւ հավատաս, որ դու աշխարի ամենաերջանիկ, ամենաուժեղ անձնավորությունն ես, եւ երբ որ դու պոզիտիվ ես լինում, այդ ընթացքում բոլոր խոչընդոտները հեշտությամբ ես հաղթահարում։ Այսինքն, երբ որ մարդ արթնանում է եւ ոչ պոզիտիվ է լինում, եթե ջուրը բաժակը ընկավ, կոտրվեց, կասի սա վատ նշան է եւ կհավատա, որ ամեն ինչ վատ է լինելու, իսկ երբ որ դու լինում ես պոզիտիվ, թեկուզ այդ բաժակը ընկնում է, դու կարող ես մտածել, որ շատ հատակը պետք է մաքրել եւ դա օգնեց ուղակի հատակը մաքրելուն։ Պետք է լինել պոզիտիվ եւ ազնիվ ինքդ քո հետ եւ հավատալ, որ դուք աշխարի ամենահաջողակ մարդն եք։ Այսինքն ամենից ստացվելու է։ Ամենից ստացվելու է, որովհետեւ երբ որ մարդ ունենում է ինչ-որ երազանք, ես մտածում եմ, որ այդ երազանքի մասին միտքը վերևից է գալիս եւ դրանք այն մտքերն են, որոնք օրերից մի օր պիտի իրականանան։ Այսինքն բոլոր երազանքները դրանք ձերն են լինել։ Ուղղակի այդ ճանապարհը մի քիչ երկար է։ Երկար է ժամանակի եւ ճիշտ քայլերի հաջորդականության մեջ։ Այո, կարծում եմ ամենաառաջնայինը մարդը ինքը իր հետ պետք է ազնիվ լինի եւ ամեն հաջողություն պետք է հավատաս ինքդ քեզ եւ ամեն ինչ կարաս հեշտությամբ հաղթահարել։ Հիանալի պոզիտիվ տեսանկյուն է կյանքին նայելու։ Մենք անպայման կխոսենք նաեւ թե երեխաներին ինչպես էս օգնում, որպեսի հաղթահարեն նոր երկրում իրենց այսպես բարձիկները, եթե այդպիսի կան, բայց հիմա եկել է իսկական ժամանակը, որպեսի մենք միասին բացահայտենք մի քանի բլից հարցերի պատասխաններ Արմինա Ալյուրի կողմից։ Դու պատրաստ ես։ Այո, իհարկե։ Կարծում եմ մեր հերոստայի տողնել է պատրաստ եւ այսպես սկսենք։ Օրը սկսում ես ժամը 7-ին։ Ֆիլմերից action թե մելոդրամա։ Մելոդրամա։ Պասիվ հանգիստ թե ակտիվ։ Հանգիստ չունեմ ընդհանրապես։ Նվերներ ստանալ թե նվիրել։ Սիրում եմ նվիրել։
ճաշ պատրաստել, թե գնալ ռեստորան։ Հիմա գնալ ռեստորան, որովհետև շատ հոգնած եմ։ Լավ։ Ամենասիրած գույնը սպիտակ ու սև։ Որտեղ կապրեիր, եթե ոչ Միացյալ Նահանգներում։ Միայն Միացյալ Նահանգներում։ Երեք հատկանիշներով կարող ես բնութագրել քեզ շատ արագ։ Աշխատասեր, ազնիվ եւ բարի։ Ահա։ Եվ վերջին հարցը բլից, որ ուզում եմ հարցնել, կին, որը քեզ մոտիվացնում է։ Ինձ մոտիվացրել է իմ մայրը, որովհետև նա ուժեղ կին է եղել եւ աշխատասեր։ Բարի, պատասխանն ընդունված է։ Շնորհակալ եմ։ Եվ այսպես, կարողացար բավականին արագ կողնորոշվել ինքդ քեզ բնութագրելով։ Սա հիանալի կարծում եմ։ Պատճառը այն է, որովհետև շատ անգամ լսել եմ մարդկանցից հենց նույն բաները, եւ կարծում եմ ինքդ քեզ նկարագրելուց դու կարող ես սխալվել, որովհետև կարող է քեզ թվալ դու այդպիսին ես։ Ամենաճիշտ բնորոշումը դա երկրորդ մարդու բնորոշումն է, հենց քո անձի մասին։ Արմինա, նշեցիր, որ մայրդ քեզ համար եղել է եւ մինչեւ այսօր կա, այո, կա հենց այն օրինակը, որը որ մոտիվացնում է քեզ եւ կարողացել ես նրան նայելով ոգեշնչվել եւ հասնել քո հաջողություններին։ Այո, որովհետեւ շատ աշխատասեր է եղել եւ ես մտածում եմ, եթե մարդ լինում է աշխատասեր, կարող է հասնել ամեն ինչի, պետք է հույսդ միայն դնես քո վրա եւ ոչ մեկի չմեղադրես քո ոչ հաջողությունների մեջ։ Ամեն ինչ քո ձեռքերում է։ Ամեն ինչ աշխարում, քո երջանկությունը, քո դժբախտությունը, քո հիվանդությունը, քո ձեռքբերումներն ու կորուստները, ամեն ինչ քո ձեռքերում է։ Երեխաների հետ կապված տեղափոխությունը ինչպեսի հոգեբանական խնդիրներ կարող է առաջացնել եւ ինչպես հաղթարել դրանք։ Այո, բավականին հոգեբանական խնդիրներ են առաջացնում, երբ որ լինում են երեխաները արդեն դպրոցական։ Նախ նրանք առաջինը պետք է հաղթահարեն լեզվի խնդիրը, ընկերների խնդիրը, իհարկե ավելի դժվար է, երբ որ տեղափոխվում ես եւ քո երեխան լինում է 7 տարեկանից բարձր, բայց դրան ես չեմ հանդիպել, որովհետեւ երբ որ ես տեղափոխվել եմ, իմ երեխան եղել է ընդամենը 1 տարեկան, եւ նա նոր-նոր սկսում էր խոսել, սովորել, եւ նա արդեն սկսեց սովորել անգլերեն։ Այդ խոչընդոտին ես չեմ հանդիպել այդպես, հենց այդպեսին, բայց երբ որ կարող եմ ընդամենը խորուր տալ, երբ որ երեխան լինի սիրով շրջապատված, նա երբեք չի համարի, որ ինքը խոչընդոտի մեջ է։ Ընդհանրապես ընտանիքում եւս, երբ որ սիրով է լինում զույգերը, ոչ մի խոչընդոտ, ոչ մի հարված նրանց չի թվում հարված, եւ ընդհանրապես սիրով ընտանիքները փակված են հատուկ թաղանթով, որոնք խոցելի չեն։ Էնպես որ սիրով եղեք եւ պոզիտիվ, եւ մտածեք, որ ինչ ունեք, շնորհակալ եղեք Աստծուն, կարծում եմ այդ ամեն ինչը հեշտացնի մարդու կյանքը։ Արմինա, շատ կանայք, ընդամենը տան գտնվելու ժամանակ 3-4 ժամ դժվարում են անցկացնել իրենց ամուսիների հետ համերաշխ պայմաններում։ Դու եւ Արտուրը 24 ժամ շատ հաճախ միասին եք անցկացնում, որովհետեւ թե տանը, թե նկարանման վայրում միասին եք լինում։ Ինչպես է ստացվում համագործակցությունը եւ ընտանիքը համատեղել, արդեն մեծ տարիների փորձառություն ունեք, բայց հաստատ ինչ որ գաղտնիք կա այդտեղ, որ դուք ուսամ կկիսվեք մեզ հետ։ Մենք միշտ եղել ենք միասին, 2007 թվականից ես նկարահանվել եմ, միշտ նա իմ կողքին է եղել, կարելի ասել նա եղել է իմ պրոդյուսերը, ինձ ուղեկցող մարդը, երբևիցե ոչ միտեղ ես մենակ չեմ հանդիսացել, չեմ գնացել։ Իհարկե, երբ որ մենք ստեղծում ենք մի նոր բան, որի ժամանակ մենք փորձեր ենք անում, օրինակ կլինի ներկայացում, կլինի ինչ-որ շոու համար, հիմա նաև նոր հեռուստասերիալ, որը կոչվում է Երազանքների երկիր, որտեղ ես մարմնավորում եմ իր կողմից ստեղծված մի կերպարի, երբ որ ես սխալ բան եմ անում, իրոք նա ինձ նախատում է, ուղղություններ է տալիս, եւ ես այդ պահին չեմ համարում, որ նա իմ ամուսինն է, նա իմ ուսուցիչն է։ Դուք պետք է հասկանաք, որ պահին ոնց ընդունեք ձեր կողակցին։ Իհարկե, երբ որ ինքն է հեղինակը, ինքը պետք է ասի, ես ոնց անեմ։ Ես այդ ժամանակ դնում եմ մի կողմի մի կանացի կապրիզը եւ հնազանդվում եմ այն ամենին սուբարդինացիա պահելու շնորհիվ, ստացվում է, որպեսզի չկարողանանք եւ կարողանանք եւ չձանձրացնել իրա միմյանց եւ նաեւ աշխատանքը չտուժի։ Այո, մենք միշտ միասին ենք աշխատում, ստեղծում ենք ու հիմնականում նա է ստեղծում, եւ ինձ մնում է ընդամենը համաձայնվել նրա ասացների հետ։ Բարի, հետաքրքիր մեխանիզմ է, որը գործում է, կարեւորն էլ դա է, չէ՞։
չէ։ Այ արդեն նկատեցի, որ նպատակասլաց ես եւ հաջողությունները, որոնք որ գրանցում ես, փաստում են այդ մասին։ Այսօր ունես երազանքներ, որ դեռևս չեն իրականացել եւ Իհարկե երազանքներ պետք է միշտ մարդ ունենա։ Երբ որ դու երազանքներ չունես, դու ոչ կենթանի մարդ ես։ Բայց երազանքն ու երջանկությունը դրանք ինչ որ կետեր չեն, այլ դրա դեպի դա տանող ուղին է ամենաերջանկությունը։ Նպատակները իհարկե ունեմ նպատակ, որը մոտավորապես երկու շաբաթից երազանք ունեի, որը երկու շաբաթից պետք է իրականանա։ Ես քանի որ անում եմ eyelash extensioner, ստեղծել եմ իմ բրենդը, որը կոչվում է Armina Allure, եւ ես քանի որ ունեմ աշակերտներ, ցանկացա, որ իմ աշակերտները օգտագործեն իմ կողմից պատրաստած նյութը։ Դա էլ հիմյուսը կարծում եմ մեր հեռուստասերիալի թողարկումը կլինի երազանքների երկիր։ Դեռ չեմ ուզում նոր բանի մասին երազել, որովհետեւ ուզում եմ դրանք լիարժեք կատարեմ, հետո նոր որոշեմ հաջորդ որն է լինելու։ Հաստատ պատկանում ես այն մարդկանց դասին, ովքեր երազանքները առաջին հերթին վերածում են նպատակների։ Այո, արդեն որպես նպատակագետ արագ-արագ քայլերով շարունակ։ Դրա համար եմ ասում, երբ որ դուք երազում եք, ուրեմն դա դուք ունենալու եք, որովհետև այդ միտքը եթե գալիս է, դա վերևից է տրված։ Այնպես որ որոշեք ունենալ նպատակներ ու հավատացեք, որ դուք անելու եք ու հասնելու եք դրան։ Արմինա, գեղեցկության բնագավառում ես աշխատում, ինձ հետաքրքիր է, իսկ արդյոք դու հետևում ես առողջ ապրելակերպին, երբևէ օրինակ ունեցել ես քաշի խնդիր, ավելորդ ունեցել ես մաշկի խնդիրներ, ինչպես են հաղթարում այդ ամենը։ Միշտ եմ ունեցել, քանի որ ունեմ երկու երեխա, երկու երեխաներից հետո պետք է վերադառնալ հին քաշին, եւ միշտ լինում ես մարդկանց ուշադրության կենտրոնում, նկարահանվում ես ինչ որ պրոյեկտների մեջ եւ պետք է ունենաս կադրին համապատասխան քաշ։ Մենք բոլորս գիտենք, որ հեռուստատեսությունը 15 pound ավել է ցույց տալիս։ Ինձ միշտ մարդիկ տեսում են, ասում են, «Օ, դու այսինքն իրականում ավելի մի»։ Այո, ես ունեմ ավելի շատ երևալու խնդիր քաշի հետ կապված, դրա համար ես պետք է լինեմ ավելի ցածր քաշի։ Մինչև իմ Armina Allure Beauty Salon-ի բացվելը, ես ամեն առավոտ հաճախում էի մարզասրահի մա, ուղղակի ֆիզիկապես ես չեմ կարողանում հացնել այդ ամեն ինչը, ուղղակի փորձում եմ ընդհանրապես չուտել հաց, մակարոն, բրինձ եւ կարտոֆիլ, կարծում եմ դա ինձ օգնում է։ Մնացած ամեն ինչ կա ուտում եմ։ Իսկապես սպիտակ ծորենի օգտագործումը շատ, եթե պակասացնում ես, միանգամից դրականը կարող է անդրադառնալ արտաքին տեսքի վրա։ Ահա գեղեցկության եւ մեկ գախնիկ։ Արմինա, Միացյալ Նահանգներում կա արդյոք որևէ մի բան, որը որ դու չես սիրում, որովհետև դու նշեցիր, որ օրինակի համար բացի այստեղից ուրիշ ոչ միտեղ չես ապրի, ես ունեմ նույն զգացողությունները խոսելով Միացյալ Նահանգների մասին, բայց կա մի բան, որ քեզ այդ տհաճությունը պատճառում։ Տհաճությունը պատճառում են հանգամանքը, որ այստեղ ժամանակը շատ արագ է անցնում, մենք այնքան զբաղված ենք, ես այստեղ զգում եմ, թե ինչպես եմ մեծանում։ Երբևիցե ոչ մի երկրում դա չեմ զգացել, ուղղակի դա մեր զբաղվածությունն է, միակ բանը այստեղ ժամանակը շատ արագ է անցնում, ես տեսնում եմ երեխաները ինչպես են մեծանում եւ բնականաբար դրա հետ մեկտեղ մեծանում եմ նաեւ ես։ Միակ բանը դա է։ Եվ հետաքրքիր է նաև երջանկության մեխանիզմը քեզ համար, մոտարապես ես պատկերացնում եմ, որ առանց ինքնարեալիզացման, առանց աշխատանքի դու քեզ լիարժեք երջանիկ կին չէիր համարի։ Արդյոք այդպես է, եւ ինչ դեր ուներ քեզ համար ընտանիքի ձևավորումը երջանկության մեխանիզմի մեջ։ Ինչպես ասացի, երջանկությունը դա դեպի իրեն տանող ճանապարհն է։ Երբ որ դու պոզիտիվ ես, դու այդ պահին երջանիկ ես։ Երջանկությունը ինչ որ մի բան չի, երջանկությունը դա պահ է։ Այսինքն երջանկությունը կախված չի աշխատանքից կամ ընտանիքից, ընտանիք կազմելուց, չունի իր բաղադրիչները։ Երջանկությունը դա զգացողություն է, որովհետև դա ինչ որ առարկա չի, դա լավ մեխանան չի, դա լավ հագուստը չի, դա այն զգացողությունն է, այն թրթիրը, որը ինչ որ մի բան անելուց դու կարաս քեզ հաճիկ պատճառես։ Հիմա ես երջանիկ եմ, որովհետև քո հետ եմ եւ մենք շատ հետաքրքիր զրույց ենք ունենում իրար հետ։ Երջանկությունը իմ կարծիքով դա պահն է։ Երջանկությունը իհարկե քո երեխաներն ու քո ամուսինն են։ Երջանկությունը ուղղակի զգացողություն է ինձ համար։ Բարի։ Ես անչափ շնորհակալ եմ այս անկեղծ զրույցի համար, անկեղծ պատասխանների համար։ Ինձ իսկապես հաճելի էր բացահայտել Armina Allure-ին, որը
մի շարք շատ բազմիցս անգամներ ապացուցել է, որ ուժեղ եւ կայացած կին է, անկախ նրանից, որ իր կողքին ունի նաեւ ուժեղ տղամարդ, որը որ մշտապես աջակցում է եւ ստացվում են արդյունքը այսպես պրոդուկտները իսկապես հաճելի են հանդիսատեսին։ Սիրով հյուրընկալեցի քեզ իմ տաղավարում եւ բնականաբար մաղթում եմ նորանոր հաջողություններ, Արմինա ջան։ Շնորհակալություն ես եւս եւ կուզեմ, որ մեր բոլոր հեռուստադիտողները հանձինս կանանց, լինեն նպատակած լաց և ամենաառաջնայինը ներդաշնակ լինեն իրենք իրենց հետ և չպընտրեն այդ ներդաշնակությունը արտաքին աշխարհում, որովհետև ներդաշնակությունը դա ներքին աշխարհի հանգստությունն է։ Եղեք հանգիստ և հավատացեք, որ դուք աշխարհի ամենաերջանիկ մարդիկ եք և դա կլինի հենց այդպես։ Ահա այսպիսին է Armina Allure, դրական, նպատակասլաց, բարի և անկեղծ։ Մնացեք մեզ հետ։Այսքանը այս շաբաթվա համար, եթերում էր Ladies First-ը, մեզ մոտ միայն անկեղծ զրույցներ են, մեզ մոտ միայն օգտակար խորհուրդներ են, մեզ մոտ նախ կանանց հուզող հարցեր են, հետևեք մեզ սոցիալական կայքերում, դիտեք Ladies First-ը յուրաքանչյուր չորեքշաբթի երեկոյան ժամը 9-ին և իհարկե մնացեք ժպիտով առայժմ։